պապայիս հորոխբոր հարսը ինձ հաճախորդ է բերում, դեռ 6-րդ զգայարան չեմ մասնակցում, նոր եկել եմ Հայաստան, այս կինը տենց պայծառ, սիրուն, տենց մի հատ վարդ էստեղ գլխին խփած, լուրջ եմ ասում, մի հատ վարդ էստեղ շրջազգեստին խփած, գալիս է։ Սերիալային գուշակի տեսք եք նկարագրում հիմա։ Այո, գալիս է ու այսպես ասում է, ես հարցով եմ եկել, ես իրան ասում եմ, գիտեք, այնքան դաժան վիրահատություն եք տանելու, հետո ասում եմ ուրիշ երկիր եք գնալու, բանդ եք նստելու։ Այս կինը այնպիսի մի թատրոն է ցույց տալիս մեր շենքի դռամոտ, որ ինչքան հարևան կար, այդ ժամանակ բարձրահարկ շենքում էի ապրում, 9-րդ հարկում, բոլորը սենց հավաքվել են ու ինքը գոռում է, այս սդախոսը նայել չգիտի, այս խապեպան ինձ չի բերեցիք, այս ինչ է ասում, ես ուրիշ ինքը անձնականի համար էր եկել, ես ուրիշ բան եմ իրան ասում։ Հորոխբորս կինը զանգում է, ասում է, Անի ջան, ինչի տենց բան ասիր, ասում եմ, բայց այդ տեսա այդ ասի, ու ասելուց ես ընդամենը 10 օր հետո ինքը շատ ծանր վիրահատություն է տանում, հետո վիրահատությունից ամիս 10 օր հետո գնում է արտերկիր ու այնտեղ իրան ձերբակալում են ու հորոխբորս կնոջը այնտեղից նամակ է գրում ձեր բարի կախարդին, որ խնդրենք ինձ կկարողանա բանդից անի։ Ու բնականաբար ինչ որ պետք էր օգնեցի, դուրս եկավ 2 տարի առաջ, ուրեմն եկել է ինձ տեսնելու, լիքը մարդիկ ինձ են սպասում, այս կինը ինձ նենց է քովում այդ մասայի մեջ, ասում է դուք չեք պատկերացնում, ինքը ինչքան ճիշտ է նայում, այնտեղից մեկն էլ իր մտքի մեջ ասում է երևի Անին գումար է տվել, թե մտքերն էլ եմ չէ կարդում, որ ինքը հելնի Անիին քովի, ասի չէ, ինքը 12 տարի առաջ նենց մի հատ թատրոն ցույց տվեց ժողովուրդ, որ տենց թատրոն, հա, բնականաբար լինում է, ու նենց ծիծաղելու դեպքեր էլ է լինում, որ մի կին եկել է իմ մոտ, հետո գնաց է զանգել է, ասում է քո մոտ գալուց հետո մեր սառնարանը փչացավ, կարաս ասես ինչից է տենց եղավ։ Ինչքան շատ մարդ, այնքան շատ խնդիր, այնքան շատ հոգս, այնքան տարբեր բնավորություններ, ու ես ասում եմ, հերոս է այն մարդը, ով մարդու հետ է աշխատում, այդ կլինի համակարգի աշխատող, այդ կլինի բժիշկ, ինչ ոլորտի մարդ, որովհետև ամենաբարդ բանը մարդկանց հետ աշխատելն է։